Բարև ժողը, ձեզ հետ Վիգեն Գեյմերն է, մենք այսօր խաղում ենք ֆուտբոլ լիգա, թե ինչ ժողը, թե ինչ գնացինք։ Ժողը ջան, այս վիդեոյի տակ հավաքում ենք 7-6 լայք, որ դուրս գա մյուս վիդեոյը։ Սպովասյան, վես Ուշտայի բենը, ինչ խնացինք։ Այ ժողջան, մի քիչ լեկլամ է ընկնում ներերության։ Այն ժողջան, մենք արդեն մի քիչ առաշտանք ու խնացինք։ Արա այն են, ահենց, ահենց, դավայլ է, իկնակո ժողովուր ճան, իզի, իշկն է կարված է, Ուսկան բդում մզա ժողս։ Հուհ, արա, ան է։ Ժորջան, ես մի քիչ նագլի եմ խաղում։ Արա ժողովուր ճան, սաղըդ միատ լայք եք դնում, սաղըդը։ Այդ ժողովուր ճան, էլի ինքնա գոլ, ես ինչ ենք անում ենք։ Գոլ էլ աղբուր պես է, արա ես ինչ է անում ես, անի, կա, ժողովուր ես այստեղ կարմիր պարտ եմ ստանում է, ինչու այստեղ նավում է։ Արա, նա չակորի արա, չակորի արա, արա, Միս, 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 արա, այստեղ իբրան ուղում, հա ոչ, սար ժողված լրանում է երկրո խաղակեսը, ոչ առաջին խաղակեսն լրանում, այստեղ պաստան և մենք շարունակենք կրկինը, այո, ես ինչ ենք անում, ես ինչ ակորի եմ անում, ապրես, այստեղ ծուր է հարվածը, Ակբատ իչնենք, ռակետ, մոդրիչնենք,
Գլինի պաս։ Գլինի պաս նշանակում է, որ օթոք պաս։ Այո։ Արա, ինչու այսպես դաժան վարվիցին իմ հետ։ Ասես բզմինք, ու ես ապուշ անասուն է։ Այո, միատ, միատ, արա ապրես, հարված այսեր չորզրում։ Այո, այսպես ժողս, պասերով, իմ համար իզ ելի ըզմում կանքրետ իմ հածորդում։ Արա, արա, անիս բենի կացանքին։